Պատկերացրեք, ձեր որդուն դատապարտել են մահվան մի հանցանքի համար, որը նա չի գործել։ Մի երիտասարդ քայլում է դեպի իր մահապատիժը, բայց նա զոհ չէ, նա կամավոր է։ Նրա զոհաբերության իրական պատճառը մի գաղտնիք է, որն ավելի սարսափելի է, քան մահվան դատավճիռը, և որի բացահայտումը կարող է մորը կործանել ավելի դաժանորեն, քան որդու կորուստը։ Սա պարզապես անարդարության պատմություն չէ, այլ մի ընտրության, որը հակասում է գոյատևման բոլոր բնազդներին։ Այս պատմության մեջ մենք կհետևենք մոր հուսահատ պայքարին ճշմարտության համար, որտեղ յուրաքանչյուր դուռ փակվում է նրա առաջ։ Բայց ամենակարևորը, մենք կբացահայտենք այն միակ խոստովանությունը, որը կարող է փրկել անմեղին։ Այդ գաղտնիքը պահում է տանջվող մի քահանա, և այն իրար է կապում ընտանեկան պատիվը, անասելի դավաճանությունը և մի զոհաբերություն, որի իրական գինը ոչ ոք չի պատկերացնում։ Ժամանակը սպառվում է, և ամեն վայրկյանը անմեղ մարդուն մոտեցնում է անխուսափելիին։ Արդյոք ճշմարտությունը կհասցնի լույս տեսնել։ Սեղմեք բաժանորդագրվել հիմա և գրեք ձեր քաղաքը մեկնաբանություններում, տեսնենք, թե քանիսն ենք մենք։ Անահիտը նայում էր բանտի դարպասներին, որոնք դանդաղ բացվում էին, արձակելով ճռինչ, որը կարծես կտրում էր նրա լսողությունը։ Այդ ձայնի մեջ կար վերջնականության անխուսափելիությունը, դահիճի քայլերի արձագանքը։ Քահանայի խոստովանությունը և Գևորգի հուսահատ ճիչը դեռ օդում էին կախված, բայց արդյոք դրանք բավական էին կանգնեցնելու մահվան մեքենան, որն արդեն գործի էր դրվել։ Լրագրողները շրջապատել էին Գևորգին, բայց Անահիտի համար գոյություն ուներ միայն այդ բացվող դարպասը։ Հենց այդ պահին դարպասից դուրս վազեց բանտի սպաներից մեկը, դեմքին խառնաշփոթ արտահայտություն։ Նա ինչ-որ բան գոչեց դեպի պետին, ով կանգնած էր մուտքի մոտ։ Բառերը չէին լսվում, բայց նրա ժեստերից պարզ էր, ինչ-որ անսպասելի բան է տեղի ունեցել։ Մի քանի վայրկյան տևած լռությունից հետո բանտի պետը բարձր հրաման տվեց, և դարպասները կանգ առան։ Ինչ էր կատարվել այնտեղ, պատերի հետևում, արդյոք ճշմարտությունը հասցրել էր ներս սողոսկել։ Անահիտը շունչը պահած սպասում էր։ Նա տեսավ, թե ինչպես բանտի պետը մոտեցավ դատախազության ներկայացուցչին, ով շփոթված կանգնած էր ամբոխի եզրին։ Նրանց կարճ լարված խոսակցությունից հետո դատախազը հեռախոսով ինչ-որ տեղ զանգահարեց։ Յուրաքանչյուր վայրկյանը ձգվում էր դարի պես, և հետո տեղի ունեցավ անհավատալին։ Դատախազը մոտեցավ Անահիտին։ Նրա դեմքը խիստ էր, բայց աչքերում այլևս չկար այն սառը անտարբերությունը։ «Դատավճռի ի կատարածումը հետաձգվում է», ասաց նա չոր ձայնով։ «Գործի վերաբերյալ նոր հանգամանքներ են ի հայտ եկել»։ Այս բառերը լսելուն պես Անահիտի ոտքերը թուլացան։ Նա հազիվ հասցրեց հենվել Տեր Հովհաննեսին, ով անմիջապես նրա կողքին էր։ Նա փրկված էր։ Նրա որդին փրկված էր։ Բայց սա դեռ վերջը չէր։ Սա ընդամենը սկիզբն էր մի նոր, ավելի բարդ պայքարի։ Գլուխ 9. Քավություն ներքին, քննչական բաժին, ցերեկ։ Մի փոքր, թոց սենյակում սեղանի շուրջ նստած են Անահիտը, Գևորգը, Տեր Հովհաննեսը և քննիչը։ Գևորգը արդեն տվել է իր պաշտոնական ցուցմունքը։ Նա մանրամասն պատմել է ամեն ինչ, սկսած իր հոր հանդեպ կուտակված ատելությունից, մինչև սպանության սարսափելի պահը և Արամի հետագա որոշումը։ Քննիչ. Ձեր որդին կազատվի մոտակա ժամերին։ Բոլոր մեղադրանքները նրանից հանված են։ Անահիտը փակում է աչքերը, անձայն շնորհակալություն հայտնելով Աստծուն։ Տարվա տառապանքն ավարտվել էր։ Նա նայում է Գևորգին։ Նրա եղբորորդի նստած է գլխի կոր, ձեռնաշղթաներով։ Նա այլևս չի լալիս, նրա դեմքին տարօրինակ հանգստություն է։ Կարծես ճշմարտության բեռը թափելուց հետո նա վերջապես գտել է իր խաղաղությունը, թեև բանտի ճաղերի հետևում։ Գևորգ, առանց գլուխը բարձրացնելու, դիմելով Անահիտին. «Մորաքույր, գիտեմ, որ ոչ մի ներում արժանի չեմ, բայց ուզում եմ, որ իմանաք, ես ամեն օր ապրել եմ այս դժոխքի մեջ։ Ես կվճարեմ իմ արածի համար»։ Անահիտը ոտքի է կանգնում, մոտենում նրան և ձեռքը դնում նրա ուսին։ Անահիտ, Արամը քեզ ներեց այն պահին, երբ որոշեց քո փոխարեն գնալ մահվան։ Իսկ եթե նա ներել է, ես ով եմ, որ չներեմ։ Դու քո քավությունն ես անցնելու, իսկ մենք կսպասենք քեզ։ Գևորգը բարձրացնում է իր արցունքոտ աչքերը և անհավատ հայացքով նայում մորաքրոջը։ Նա սպասում էր ատելության, մեղադրանքի, անեծքի, բայց ոչ ներում։ Այս ներումը նրա համար ավելի ծանր պատիժ էր, քան ցանկացած դատավճիռ։ Բայց միևնույն ժամանակ հոգու փրկության միակ ճանապարհը։ Արտաքին, բանտի դարպասների մոտ, երեկո,
արևը մայր է մտնում։ Անահիտը կանգնած է նույն դարպասների մոտ, որոնց առջև առավոտյան պատրաստ էր մահանալ հուսահատությունից։ Հիմա նա սպասում է։ Դարպասները բացվում են և դուրս է գալիս Արամը։ Նա նիհարել է, գունատվել, մազերին առաջին ճերմակներն են հայտնվել, բայց նրա աչքերը նույնն են, բարի և սիրով լի։ Նա տեսնում է մորը։ Նրանք ոչինչ չեն ասում, պարզապես վազում են միմյանց ընդառաջ և գրկախառնվում։ Այս գրկախառնության մեջ է ամփոփված ամբողջ աշխարհի ցավը, տառապանքը, զոհաբերությունը և անսահման սերը։ Արամ, շշուկով, ների՛ր ինձ մամ։ Անահիտ, նույնպես շշուկով, դու ինձ սովորեցրիր, թե ինչ է իրական սերը, բալես։ Ես եմ քեզանից ներողություն խնդրում, որ մի պահ կասկածեցի։ Նրանք կանգնած են գրկախառնված, երկու հոգի, որոնք անցել են դժոխքի միջով և վերադարձել։ Նրանց սպասում է նոր կյանք, որը պետք է կառուցել զրոյից, ցավի, կորստի, բայց նաև ներման և անսասան հավատի հիմքերի վրա։ Գլուխ 10, սրտի սպիերը։ Արտաքին, գյուղի գերեզմանատուն, 1 տարի անց, ամառ, բարևոտ օր է։ Անահիտը և Արամը կանգնած են երկու շիրիմների առջև։ Մեկը Անահիտի ամուսնունն է, մյուսը Տեր Հովհաննեսինը։ Ծեր քահանան մահացել էր մի քանի ամիս առաջ, հանգիստ, խաղաղ, կարծես իր վերջին առաքելությունը կատարած լինելու զգացումով։ Արամը ծաղիկներ է դնում քահանայի շիրիմին։ Արամ, նա փրկեց ոչ միայն իմ մարմինը, այլև Գևորգի հոգին։ Անահիտ, նա մեզ բոլորիս փրկեց տղա ջան, նա մեզ հիշեցրեց, որ ողորմածությունն ավելի ուժեղ է, քան օրենքը։ Նրանք միասին վերադառնում են իրենց վերանորոգված տուն, որը նրանք վերագնել էին, սկսելով ամեն ինչ նորից։ Կյանքը դանդաղ վերադառնում է իր հունը։ Սպիները մնացել են, դրանք երբեք չեն անհետանա, բայց դրանք այլևս ցավ չեն պատճառում։ Դրանք հիշեցում են այն մասին, թե ինչքան ուժեղ կարող է լինել մարդկային ոգին և ինչի է ընդունակ մոր սիրտը։ Այս պատմությունը ցույց տվեց, որ ներումը կարող է լինել ավելի զորեղ, քան վրեժը, իսկ զոհաբերական սերը ավելի ուժեղ, քան մահը։ Իսկ դուք ինչ եք կարծում, արդյոք Արամի զոհաբերությունը արդարացված էր, ինչպես։ Իսկ վարվեք դուք նրա կամ Անահիտի փոխարեն։ Կիսվեք ձեր մտքերով մեկնաբանություններում։ Մեզ համար շատ կարևոր է ձեր կարծիքը։ Անահիտը նստում է տան պատշգամբում, նայելով մայր մտնող արևին։ Նրա կողքին նստած է Արամը։ Նրանք լուռ են, բայց նրանց լռության մեջ ավելի շատ բան կա, քան ցանկացած խոսքում։ Նրանց առջևում դեռ երկար ճանապարհ կա, բայց նրանք այն կանցնեն միասին, որովհետև նրանք ունեն ամենակարևորը՝ միմյանց, և այն անսասան հավատը, որ նույնիսկ ամենախորը խավարից հետո միշտ գալիս է արշալույսը։ Նրա հպարտ քայլերի ձայնը դատարկ դահլիճում հնչում էր որպես մարտահրավեր, բայց հենց որ դատարանի ծանր դռները փակվեցին նրա հետևից, Անահիտի բուսերը կորացան և նա հենվեց սառը պատին, փորձելով շունչ քաշել։ Պողպատե վճռականությունը միայն արտաքին զրահ էր, որի տակ թաքնված էր մահացու վիրավորված մոր սիստը։ Ինչպես ես ամեն ինչ հասել այս կետին։ Ընդամենը 1 տարի առաջ նրա կյանքը լի էր արևով և թարմ թխված գաթայի բույրով։ Նրա հիշողության մեջ վառվեց մի տեսարան՝ իրենց համեստ, բայց լուսավոր հյուրասենյակը, որտեղ սեղանի շուրջ նստած էին իր երկու տղաները՝ հարազատ որդին Արամը և եղբորորդին Գևորգը, ով Արամի համար եղբորից պակաս չէր։ Նրանք ծիծաղում էին, իսկ Գևորգը կատակով խորհուրդ էր տալիս ամաչկոտ Արամին վերջապես սեր խոստովանել հարևան աղջկան։ «Մորաքույր ջան, դուք աշխարհի լավագույն մայրն եք», ասել էր Գևորգը նայելով Անահիտին մի ժպիտով, որը, ինչպես հիմա էր Անահիտը հասկանում, երբեք չէր հասնում նրա աչքերին։ Այդ աչքերում միշտ թաքնված էր մի սառը ստվեր, որին նա այն ժամանակ նշանակություն չէր տվել։ Իսկ հետո եկավ այն անիծյալ օրը։ Այդ օրվա հիշողությունը դանակի պես խրվում էր նրա սրտում։ Արամը վերադարձել էր դաշտից, դեմքը մռայլ։ Նա պատմել էր, որ ճանապարհին կրկին հանդիպել է Վարդան Մելիքյանին, այն մարդուն, ում հետ նրանց ընտանիքը տարիներ շարունակ հողի վեճ ուներ։ Վարդանը, ինչպես միշտ, հայհոյել էր սպառնացել։ «Մի անհանգստացիր մամ», ասել էր Արամը, «ես ուղղակի շրջվեցի ու եկա տուն»։ Անահիտը հավատացել էր նրան։ Ինչպես կարող էր չհավատալ իր որդուն, ով մեհույն անգամ վնաս չէր տա։ Բայց հաջորդ առավոտ ամբողջ գյուղը ոտքի էր կանգնել։ Վարդան Մելիքյանին գտել էին դաշտամիջյան ճանապարհին, գլուխը ջախջախված։ Եվ հետո սկսվեց մղձավանջը։ Ոստիկանները եկան իրենց տուն։ Նրանք գտել էին Արամի վերնաշապիկից պոկված կոճակը, սպանվածի մարմնի մոտ։ Արամը չկարողացավ հստակ բացատրել, թե որ ժամին է տուն եկել, քանի որ մտնելուն պես քնել էր։ Իսկ հետո հայտնվեց այն հովիվը, ով պնդում էր, թե մթության մեջ տեսել է, թե ինչպես է Արամի հասակին համապատասխանող մեկը հարվածում Վարդանին։
Ամեն ինչ շատ արագ ու անխուսափելի էր տեղի ունենում, կարծես ինչ-որ մեկը հմտորեն հյուսում էր մեղադրանքի անխախտելի ցանցը, բայց ամենատարօրինակը Արամի պահվածքն էր, նա գրեթե չէր պաշտպանվում, կարծես հանձնվել էր ճակատագրին։ Անահիտը դուրս եկավ դատարանի շենքից, փողոցի աղմուկը հարվածեց նրան, բայց նա չէր լսում, նրա մտքերը գյուղի հին քարաշեն եկեղեցում էին, նա պետք է խոսեր Տեր Հովհաննեսի հետ։ Ծեր իմաստուն քահանան, ով մկրտել էր Արամին, միակ մարդն էր, ում նա դեռ կարող էր վստահել։ Եկեղեցում կիսախավար էր, օդում խունքի բույր կար։ Տեր Հովհաննեսը կանգնած էր խորանի առաջ, մեջքով դեպի մուտքը։ Հայր Սուրբ, կանչեց Անահիտը, և նրա ձայնը դողաց։ Լսեցիք դատավճիռը։ Քահանան դանդաղ շրջվեց, նրա դեմքին խորը տխրություն էր, իսկ աչքերում մի բան, որը Անահիտը չկարողացավ բացատրել։ Դա ոչ միայն կարեկցանք էր, այլև տանջանք, կարծես նա ծանր բեռ էր կրում։ Լսեցի զավակս, ասաց նա հանգիստ, բայց ծանր ձայնով, տիվոջ ճանապարհներն անքննելի են։ Բայց իմ որդին անմեղ է, պնդեց Անահիտը, մոտենալով։ Դուք նրան ճանաչում եք, դուք գիտեք, որ նա դա չէր անի։ Տեր Հովհաննեսը երկար նայեց նրա աչքերի մեջ, և Անահիտի սիրտը սառեց։ Նա հանկարծ հասկացավ, որ քահանան ավելին գիտի, քան ասում է։ Նրա լռության մեջ թաքնված էր մի սարսափելի գաղտնիք։ Ճշմարտությունը, Անահիտ, վերջապես խոսեց քահանան, ջրի նման է, որքան էլ խորը թաքցնես, մի օր իր ճանապարհը կգտնի։ Այս խոսքերը հանելուկ էին, բայց Անահիտի համար դրանք հնչեցին որպես հաստատում։ Տեր Հովհաննեսը գիտեր ինչ-որ բան, բայց չէր կարող կամ չէր ուզում խոսել։ Ինչու՞։ Ինչ գաղտնիք կարող էր ավելի սուրբ լինել, քան մարդու կյանքը։ Քահանայի խոսքերը որպես անեծք կախվեցին եկեղեցու սառը օդում։ Անահիտը դուրս եկավ Աստծո տնից, իր հետ տանելով ոչ թե մխիթարություն, այլ ավելի ծանր կասկածի բեռ։ Եթե Տեր Հովհաննեսը գիտեր ճշմարտությունը և լռում էր, ուրեմն այդ ճշմարտությունը սարսափելի էր, և նա, Անահիտը, պետք է ինքնուրույն պեղեր այն։ Նրա առաջին քայլը եղավ դեպի փաստաբան Սարգսյանի գրասենյակ։ Նա պետք է ստիպեր փաստաբանին ավելի խորը փորել, գտնել այն թելերը, որոնք ոստիկանությունը անտեսել էր։ Սարգսյանը, հոգնած և թերահավատ, լսեց նրան։ Անահիտ, ասաց նա թղթերը թերթելով, ես հասկանում եմ ձեր ցանկությունը, ամեն քարի տակ մեղավոր փնտրելու, բայց եկեք իրատես լինենք, Հովվի վկայությունը ամուր է, նա երդվել է Աստվածաշնչի վրա, դատարանը նրան հավատացել է, մենք պետք է կենտրոնանանք բողոքարկման վրա, ոչ թե վարկածներ հորինելու։ Իսկ եթե Հովվին ստիպել են, չհանձնվեց Անահիտը, գուցե նրան վախեցրել են կամ գումար են տվել, խնդրում եմ, գնացեք նրա մոտ, նորից խոսեք։ Փաստաբանը դժկամությամբ համաձայնեց, բայց նրա հայացքից պարզ էր, նա դա անում էր միայն Անահիտի հանդեպ ունեցած խճահարությունից դրդված, ոչ թե հաջողության հավատով։ Առաջին դուռը ըստ էության փակվեց նրա առաջ։ Հուսահատ, բայց չհանձնվող, Անահիտը որոշեց ինքը գործել։ Եթե օրենքը կույր էր, գուցե մարդկային զգացմունքները կարթնանային։ Նա գնաց դեպի Մելիքյանների տուն։ Նրա սիրտը բաբախում էր վախից և նվաստացումից, բայց որդու կյանքը դրված էր նժարին։ Նա կանգնեց նրանց բարձր երկաթե դարպասի մոտ և երկար տատանվելուց հետո սեղմեց զանգի կոճակը։ Դուռը բացեց Վարդանի այրին, Սոնան։ Տեսնելով Անահիտին, նրա սգավոր դեմքը քարացավ ատելությունից։ Ինչ ես ուզում այստեղ, թքեց նա բառերը, եկել ես հիանալու քո մարդասպան որդու արածով։ Խնդրում եմ, Սոնա, աղաչեց Անահիտը, ես եկել եմ ոչ թե վիճելու, ես եկել եմ հասկանալու, գուցե Վարդանը վերջին ժամանակներս թշնամիներ ուներ, գուցե ինչ-որ մեկին պարտք էր, ցանկացած մանրուք կարող է օգնել։ Սոնան դառը ծիծաղեց։ Նրա միակ թշնամին քո գող ընտանիքն էր, իսկ իսկական մարդասպանը քո որդին է։ Հեռացիր այստեղից, մինչև չեմ թունավորել քեզ իմ խոսքերով։ Դարպասը շրխկաց նրա դեմքի առաջ, թողնելով նրան մենակ փողոցում սառը մերժման և անզորության զգացումով։ Երկրորդ դուռը նույնպես փակ էր, այս անգամ անդառնալիորեն։ Երեկոյան, երբ Անահիտը նստած էր իր դատարկված տան խոհանոցում, նայելով Արամի մանկության լուսանկարին, դուռը բացվեց, և ներս մտավ Գևորգը։ Նրա ձեռքին սննդով տոպրակ էր, իսկ դեմքին հոգատարության և կարեկցանքի արտահայտություն։ Մորաքույր ջան, ասաց նա մեղմ, պետք է ուտես, ուժ հավաքես, մենք դեռ պայքարելու ենք, ես քո կողքին եմ։ Նրա խոսքերը պետք է որ մխիթարեին, բայց Անահիտի ներսում մի բան սառեց։ Նա նայեց Գևորգի աչքերի մեջ և առաջին անգամ նկատեց, թե ինչպես է նա խուսափում իր հայացքից։ Նրա հոգատարությունը կարծես անբնական էր, չափազանցված, կարծես նա դեր էր խաղում։
Ոչ ոք ինձ չի հավատում, Գևորգ, ասաց Անահիտը, փորձելով քշել իրենից այդ տհաճ զգացումը։ Բոլոր դռները փակ են իմ առաջ։ Մի հուսահատվիր, ասաց Գևորգը, գրկելով նրան, մենք ընտանիք ենք, մենք միասին կհաղթահարենք։ Այդ գրքախառնության մեջ Անահիտը զգաց Գևորգի մարմնի թեթև դողը։ Արդյոք դա կարեկցանքից էր, թե վախից։ Մի վայրկյանով նրա մտքով անցավ մի սարսափելի, անհավանական միտք, որը նա անմիջապես վանեց։ Չէ՞ որ Գևորգը սիրում էր Արամին, ինչպես հարազատ եղբոր, բայց կասկածի սերմը արդեն ցանվել էր, եւ Անահիտը հասկացավ, որ այս պատմության մեջ կա մի երրորդ, անտեսանելի կողմ, որի բանալին գուցե հենց իր քթի տակ է, բայց նա այնքան կուրացած է վշտից, որ չի տեսնում այն։ Կասկածի սերմը, ցանված լինելով, սկսեց աճել Անահիտի մտքում, արմատներ գցելով նրա ամեն մի մտքի մեջ։ Գևորգի հոգատարությունը այլևս չէր թվում անկեղծ, այլ կեղծիքի դրսևորում, որի նպատակը նա չէր կարողանում հասկանալ։ Մի քանի օր անց զանգահարեց փաստաբան Սարգսյանը, նրա ձայնը հոգնած էր եւ անհույս։ «Անահիտ, ես խոսեցի Հովի հետ», ասաց նա։ Նա կանգնած է իր խոսքի վրա, ավելին, նա զայրացավ, որ ես կասկածում եմ իրեն, ասաց, որ իր կյանքում սուտ չի խոսել եւ պատրաստ է նորից երդվել։ Այս ուղղությամբ մենք պատի ենք հասել։ Այս նորությունը վերջնականապես ջախջախեց Անահիտի հույսի վերջնականները, բայց հենց այդ պահին, երբ թվում էր, թե ամեն ինչ կորած է, հարվածը եկավ այն կողմից, որտեղից նա ամենաքիչն էր սպասում։ Զանգեց վերաքննիչ դատարանից մի պաշտոնյա եւ սառը անտարբեր ձայնով հայտնեց, որ նրանց բողոքը մերժվել է։ Դատարանը առաջին ատյանի վճիռը թողել է անփոփոխ։ Մահապատիժ։ Բառը որպես մահակ հարվածեց Անահիտի գլխին։ Հեռախոսը սահեց նրա թմրած մատների միջից եւ զնգոցով ընկավ հատակին։ Նրա շուրջ սենյակը կարծես սկսեց պտտվել, պատերը սեղմվել։ Նա այլևս չէր լսում ոչինչ, բացի իր սեփական սրտի խելահեղ բաբախյունից։ Այդ օրվանից սկսվեց սպասման դժոխքը։ Անահիտը ստիպված եղավ վաճառել իր տունը, որպեսզի կարողանա վճարել փաստաբանական ծախսերը եւ գոնը փորձի ներման խնդրագիր ներկայացնել նախագահին։ Նա տեղափոխվեց մի փոքրիկ, խոնավ սենյակ, որը նրան տրամադրել էր մի հեռավոր բարեկամ։ Նրա աշխարհը նեղացել էր մինչև այդ 4 պատերը։ Գյուղում նրանից խուսափում էին ինչպես ժանտախտից։ Մարդասպանի մայր, այս խարանը դաժվել էր նրա ճակատին։ Միակ մարդը, ով շարունակում էր այցելել նրան, Գևորգն էր։ Նա գումար էր բերում, ուտելիք, անverջ խոսում էր հույսի մասին, բայց նրա աչքերում Անահիտն այլևս տեսնում էր ոչ թե կարեկցանք, այլ վախ։ Բայց ինչից էր նա վախենում։ Մի երեկո, երբ Գևորգը հերթական անգամ եկել էր նրան տեսնելու, Անահիտը, չդիմանալով, ուղիղ հարցրեց. «Գևորգ, այն օրը, երբ Վարդանին սպանեցին, դու որտեղ էիր»։ Գևորգը մի պահ քարացավ, նրա դեմքից գույնը գնաց։ Ես տանն էի մորաքույր, կակազեց նա, ինչու ես հարցնում։ Ուղղակի, սառը պատասխանեց Անահիտը, ուզում եմ հասկանալ, թե ով կարող էր այդ չարիքը գործել։ Գևորգը արագ հեռացավ, պատճառաբանելով հրատապ գործեր, բայց նրա խուճապահար հայացքը մնաց Անահիտի մտքում։ Ամեն ինչ վերջնականապես փլուզվեց այն օրը, երբ փոստատարը նրան բերեց պաշտոնական կնիքով մի ծրար։ Նրա ձեռքերը դողում էին, երբ նա բացում էր այն։ Թղթի վրա տպված տողերը պարում էին նրա աչքերի առաջ, բայց մի քանի բառեր դաջվեցին նրա ուղեղում։ Դատավճռի ի կատարածումը նշանակված է 3 օրից արշալույսին։ 3 օր, 72 ժամ։ Այդ պահին Անահիտը հասկացավ խնդրի իսկական, սարսափելի մասշտաբը։ Սա այլևս պայքար չէր արդարության համար, սա վազք էր մահվան դեմ, եւ նա պարտվում էր։ Նրա ներսում ամեն ինչ կոտրվեց։ Հույսը, հավատը, ուժը։ Մնացել էր միայն սև, անհատակ հուսահատությունը։ Նա մենակ էր, լքված, անզոր։ Եվ հենց այդ պահին, երբ նա նստած էր սառը հատակին, շուրջը ցրված իր կյանքի բեկորները, նրա մտքով անցավ միակ հնարավոր փրկության ճանապարհը։ Ճանապարհ դեպի մի մարդու, ով գիտեր ճշմարտությունը, բայց լռում էր։ Ճանապարհ դեպի Տեր Հովհաննեսը։ Նա պետք է ստիպեր նրան խոսել, նույնիսկ եթե դրա համար հարկ լիներ այրել բոլոր կամուրջները եւ մարտահարավեր հենց Աստծուն։ Դրսում սկսվել էր փոթորիկ։ Քամու ոռնոցը խառնվում էր անձրևի կաթիլների զարկին, որոնք մտրակի պես հարվածում էին պատուհանին։ Անահիտը չէր զգում ոչինչ, նրա ներսի փոթորիկն ավելի ուժեղ էր։
Հուսահատության վերջին ալիքը նրան բարձրացրեց ոտքի։ Նա վրայից գցեց մի հին վերարկու և դուրս նետվեց գիշերվա խավարի մեջ։ Ցեխն ու ջուրը խառնվում էին նրա ոտքերի տակ, բայց նա առաջ էր գնում դեպի միակ լույսը, որը թույլ առկայծում էր գյուղի եզրին, դեպի եկեղեցի։ Նա ուժգին բախեց եկեղեցու ծանր, փայտե դուռը, իր ամբողջ ցավն ու զայրույթը դնելով այդ հարվածի մեջ։ «Հայր Սուրբ, Տեր Հովանես, բաց արեք»։ Նրա ճիչը կորավ քամու ոռնոցի մեջ։ Րոպեներ անց դուռը ճառալով բացվեց։ Լապտերի լույսի ներքո կանգնած էր ծեր քահանան, դեմքին տագնապ ու զարմանք։ «Անահիտ զավակս, ի՞նչ է պատահել», հարցրեց նա, տեսնելով Անահիտի խելագարված տեսքը։ «Երեք օր, Հայր Սուրբ», խզվող ձայնով ասաց Անահիտը ներս մտնելով։ «Երեք օրից իմ տղային սպանելու են»։ Նա կանգնեց եկեղեցու կենտրոնում և նրա ձայնը հնչեց դատարկ կամարների տակ։ «Գիտեմ, զավակս», տխուր ասաց քահանան։ «Եկ, աղոթենք միասին»։ «Աղոթենք»։ Անահիտը կտրուկ շրջվեց և նրա աչքերը կրակի պես վառվեցին։ «Ես ամիսներ շարունակ աղոթում եմ, բայց Աստված լուռ է։ Իսկ դուք ինչով եք լռում, Հայր Սուրբ։ Ես զգում եմ, որ դուք ինչ-որ բան գիտեք։ Խնդրում եմ, աղաչում եմ, ասացեք»։ Տեր Հովանեսը քայլ հետ արեց։ Նրա դեմքը գունատվեց։ «Չեմ կարող», տանջված ձայնով ասաց նա։ «Ես երդում եմ տվել, խոստովանության գաղտնիքի Սուրբ է»։ Այդ բառը «խոստովանություն» որպես կայծակ խփեց Անահիտի ուղեղին։ Ամեն ինչ միանգամից իր տեղն ընկավ։ Քահանայի տարօրինակ պահվածքը, նրա թաքուն տանջանքը, նրա խուսափողական խոսքերը։ «Խոստովանություն», շշնջաց նա, և նրա ձայնի մեջ սառույց կար։ «Ուրեմն մարդասպանը եկել է ձեզ մոտ։ Նա խոստովանել է, և դուք լռում եք, թույլ տալով, որ իմ անմեղ որդին վճարի ուրիշի մեղքի համար»։ Նրա խոսքերը մտրակի հարվածների պես էին։ Տեր Հովանեսը տառապանքով նայեց խաչելությանը, հետո Անահիտին։ Նրա ներսում սարսափելի պայքար էր ընթանում։ Նա տեսնում էր մոր անսահման ցավը և հասկանում, որ իր լռությունը նրան դարձնում է հանցակից։ «Տեր, ներիր ինձ», հազիվ լսելի շշնջաց նա և խորը շունչ քաշեց։ Նրա աչքերում որոշում էր կայացվել։ «Այո, Անահիտ, ճշմարտությունը այն է, ինչ դու կասկածում ես։ Իրական մարդասպանը խոստովանել է ինձ մոտ»։ Անահիտի սիրտը մի պահ կանգ առավ։ Նա սպասում էր անվանին, որը կփոխեր ամեն ինչ։ «Վարդան Մելիքյանին սպանողը քո եղբորորդին է, Գևորգը»։ Աշխարհը կանգ առավ։ Քամու ոռնոցը, անձրևի ձայնը, եկեղեցու սառնությունը, ամեն ինչ անհետացավ։ Մնաց միայն այդ անունը՝ Գևորգ։ Անահիտի ոտքերը ծալվեցին, և նա հենվեց մոտակա նստարանին։ Գևորգը։ Նրա հոգատար, բարի Գևորգը, ով իրեն մխիթարում էր, ով Արամի համար եղբոր պես էր։ Անհնար է։ Ոչ, դուք սխալվում եք։ Ինչու պետք է Գևորգը դա աներ։ Նրա ձայնը հազիվ էր լսվում։ «Վրեժի համար», պատասխանեց քահանան, և նրա խոսքերը բացում էին ընտանեկան մի հին, մոռացված վերք։ Վարդան Մելիքյանը տարիներ առաջ սնանկացրել էր Գևորգի հորը։ Գևորգը մեծացել է այդ ատելությամբ։ Այդ օրը նա կորցրել է գլուխը և հարվածել նրան։ Անահիտի մտքի աչքի առաջ հայտնվեցին տասնյակ մանրուքներ, որոնք հիմա սարսափելի իմաստ էին ստանում։ Գևորգի խուսափողական հայացքը, նրա չափազանցված հոգատարությունը, նրա դողը գրքախառնության ժամանակ, նրա խուճապը, երբ Անահիտը հարցրեց նրա ալիբիի մասին։ Նշանները միշտ եղել էին, բայց նա կույր էր։ Բայց սա դեռ ամենասարսափելին չէր։ Մի հարց դեռ մնում էր անպատասխան, ամենակարևոր հարցը։ «Իսկ Արամը», շշնջաց նա, «ինչու է նա լռում, ինչու մեղքը վերցրեց իր վրա»։ Քահանան մոտեցավ նրան, և նրա աչքերում արցունքներ կային։ «Ահա սա է ամենասարսափելին, Անահիտ», ասաց նա, և նրա ձայնը կոտրվեց։ «Արամը գիտեր ամեն ինչ։ Գևորգը սպանությունից հետո վազել է նրա մոտ և պատմել։ Եվ քո որդին որոշեց քեզ պաշտպանել։ Նա հասկացավ, որ եթե ճշմարտությունը բացահայտվի, քո ընտանիքի վրա կընկներ մարդասպանի անբուժելի խարանը։ Դու կտանջվեիր ամոթից մինչև կյանքիդ վերջը։ Եվ նա իր կյանքը դրեց զոհասեղանին, որպեսզի փրկի քեզ և ընտանիքի պատիվը»։ Այս վերջին բառերը որպես ամպրոպ որոտացին Անահիտի գլխում։
Նա վերջապես հասկացավ ամեն ինչ. Արամի տարօրինակ լռությունը, նրա հանձնված տեսքը, նրա վերջին ներող հայացքը դատարանում։ Դա հանցագործի հայացք չէր, դա նահատակի հայացք էր։ Նրա որդին գնում էր մահվան ոչ թե իր մեղքի, այլ իր սիրո պատճառով։ Անահիտի ներսից մի ճիչ պոկվեց։ Դա ոչ թե ցավի կամ վշտի ճիչ էր, դա մի մոր ճիչն էր, ով հենց նոր հասկացավ իր զավակի զոհաբերության աներևակայելի չափը և իր սեփական կուրության անդունդը։ Աշխարհը, որը նա գիտեր, այլևս գոյություն չուներ, այն փլուզվել էր, թողնելով նրան մենակ ճշմարտության ճետմի վրա, մի ճշմարտության, որն ավելի դաժան էր, քան ցանկացած սուտ։ Անահիտի ճիչը դանդաղ մարեց, վերածվելով խուլ հեկեկոցի։ Նա նստած էր եկեղեցու սառը հատակին, մարմինը ցնցվում էր, բայց նրա ուղեղը սկսել էր աշխատել սառը անգութ պարզությամբ։ Ցավը, շոկը, դավաճանության զգացումը կարծես սեղմվել էին մի կետում, վերածվելով պողպատե միջուկի։ Նա ոտքի կանգնեց։ Նրա աչքերում այլևս արցունք չկար, միայն սառը վճռական կրակ։ Այլևս տառապող հուսահատ կին չկար։ Նրա փոխարեն կանգնած էր մարտիկ, ով գիտեր իր թշնամու անունը և իր առջև դրված խնդիրը։ «Մենք ժամանակ չունենք մեղավորներ փնտրելու, Հայր Սուրբ», ասաց նա դիմելով քարացած քահանային։ «Մնացել է 2 օր, 2 օր իմ որդուն մահից փրկելու համար։ Դուք պետք է գաք ինձ հետ»։ «Ո՞ւր», հազիվ լսելի հարցրեց տեր Հովհաննեսը։ «Գևորգի մոտ», պատասխանեց Անահիտը, և նրա ձայնի մեջ մետաղ կար, նա պետք է խոստովանի։ Նրանք դուրս եկան փոթորկոտ գիշերվա մեջ։ Այժմ նրանք դաշնակիցներ էին, միավորված մեկ նպատակով։ Մեկը խախտելով իր երդումը, մյուսը խախտելով իր սրտի կապերը։ Գևորգի տան դուռը թակեցին այն պահին, երբ նա նստած էր իր սենյակում, տանջվելով խղճի խայթից։ Նա չէր քնում գիշերներով։ Եվ Արամի դատավճիռը նրա համար նույնպես մահապատիժ էր, միայն թե դանդաղ ու տանջալից։ Դուռը բացելով նա քարացավ։ Շեմին կանգնած էին թրջված, սարսափելի հանգիստ Անահիտը և նրա հետևում տեր Հովհաննեսը։ Նրանց տեսքը ավելի վատ էր, քան ցանկացած մղձավանջ։ «Մորաքույր, Հայր Սուրբ», կակազեց նա։ Անահիտը առանց հրավերի սպասելու անցավ նրա կողքով։ «Մենք ամեն ինչ գիտենք, Գևորգ», ասաց նա հանգիստ։ Այս 3 բառը բավական էր, որպեսզի Գևորգի ոտքերի տակից հողը փախչի։ Նրա ինքնավստահ դիմակը միանգամից ընկավ։ «Դու սպանել ես Վարդան Մելիքյանին», շարունակեց Անահիտը նույն սառը ձայնով, «իսկ իմ որդին քո փոխարեն գնում է մահվան»։ Գևորգի դեմքը աղավաղվեց վախից։ Նա նայեց քահանային, ով գլխով արեց, հաստատելով Անահիտի խոսքերը։ Այդ պահին Գևորգի ներսում ինչ-որ բան կոտրվեց, և նա ընկավ ծնկների առաջ, հեկեկալով։ «Ներեցեք ինձ, մորաքույր, ներիր, ես չէի ուզում, ես կորցրի ինձ»։ «Իսկ Արամի մասին մտածեցի՞ր, երբ ամեն օր գալիս էիր իմ տուն, գրկում էիր ինձ ու մխիթարում», հարցրեց Անահիտը, և նրա ձայնի մեջ առաջին անգամ զայրույթի նոտաներ հնչեցին։ Գևորգը չկարողացավ պատասխանել։ «Հիմա պետք է հագնվես», հրամայեց Անահիտը։ «Մենք գնում ենք ոստիկանություն, դու կպատմես ամեն ինչ»։ Գևորգը սարսափով բարձրացրեց գլուխը։ Նրա հեկեկոցները դադարեցին, դրանց փոխարինեց կենդանական վախը։ «Ոստիկանություն, ոչ, չեմ կարող, ինձ կդատապարտեն, իմ կյանքը կավարտվի, խնդրում եմ մորաքույր, մի արեք դա, ես կփախչեմ, կգնամ երկրից, բայց ոստիկանություն չեմ գնա»։ Անահիտը նայում էր իր եղբորորդու խջուկ, վախկոտ տեսքին և սառը սարսափով հասկացավ մի բան. ճշմարտությունն իր ձեռքում էր, բայց այն անզոր էր։ Գևորգը երբեք իր կամքով չի խոստովանի։ Նրա վախը ավելի ուժեղ է, քան խիղճը։ Իսկ առանց նրա խոստովանության, քահանայի խոսքերը դատարանի համար ընդամենը խոսքեր են, երդմնազանց հոգևորականի պատմություն։ Նրանք ունեն ճշմարտությունը, բայց չունեն ապացույց։ Իսկ ժամանակը անխնա սպառվում է։ Նրանք հայտնվել էին փակուղում, բայց Անահիտն այլևս այն կինը չէր, ով կհանձնվեր փակուղու առաջ։ Եթե Գևորգը չի խոսի իր կամքով, ուրեմն պետք է ստեղծել մի իրավիճակ, որտեղ նա այլևս ընտրություն չի ունենա։ Նրա մտքում ծնվեց մի խենթ հուսահատ պլան։ Ռիսկային, վտանգավոր, բայց միակ հնարավորը։ Նա պետք է ստիպեր ճշմարտությանը դուրս գալ ոչ թե դատարանի դահլիճում, այլ մարդկանց դատաստանի առաջ։ Առավոտը սկսվեց անողոք վազքով ժամանակի դեմ։ Անահիտի մտքում ծնված հուսահատ պլանը պահանջում էր արագություն և պողպատե նյարդեր։ Նա գիտեր, որ պետք է գործի արագ, մինչև Գևորգը կհասցներ վախից ուշքի գալ և փախչել։
Առաջին հերթին նա գնաց փաստաբան Սարգսյանի մոտ։ Այս անգամ նրա ձայնի մեջ խնդրանք չկար, միայն պահանջ։ «Պարոն Սարգսյան, ես գիտեմ, որ դուք ինձ չեք հավատում, բայց ես ձեզանից միայն մի բան եմ խնդրում։ Անմիջապես դիմում գրեք դատախազին դատավճրի կատարումը հետաձգելու մասին, նոր ի հայտ եկած հանգամանքների պատճառով»։ «Ինչ հանգամանքներ», հարցրեց փաստաբանը հոգնած։ «Մենք ոչինչ չունենք»։ «Գրեք, որ կա վկա, ով պատրաստ է տալ ցուցմունք, որը ամբողջությամբ փոխում է գործի ընթացքը», պնդեց Անահիտը։ «Մեզ պետք է ընդամենը մի քանի ժամ շահել»։ Փաստաբանը, տեսնելով կնոջ աննկուն վճռականությունը, հանձնվեց։ Նա հասկանում էր, որ սա ընդամենը թղթի կտոր է, որը ամենայն հավանականությամբ կմերժվի, բայց համաձայնեց։ Առաջին փոքրիկ հաղթանակը տարված էր, բայց ամենադժվարը դեռ առջևում էր։ Հաջորդ քայլը բանտ այցելությունն էր։ Անահիտին վերջապես թույլ տվեցին տեսակցել որդուն։ Վերջին անգամ։ Նրանց բաժանում էր հաստ ապակին։ Արամը նստած էր մյուս կողմում, հանգիստ և լուսավորված, կարծես արդեն հաշտվել էր իր ճակատագրի հետ։ «Մամ, ինչու ես եկել», հարցրեց նա հեռախոսի միջոցով։ «Ես խնդրել էի, որ չգաս»։ «Արամ բալես», Անահիտի ձայնը դողաց։ «Ես ամեն ինչ գիտեմ։ Գիտեմ Գևորգի մասին, գիտեմ, թե ինչու արեցիր դա»։ Արամի դեմքը մի պահ փոխվեց, նրա հանգստությունը անհետացավ, փոխարինվելով տագնապով։ «Գրեք, որ կա վկա, ով պատրաստ է տալ ցուցմունք, որը ամբողջությամբ փոխում է գործի ընթացքը», պնդեց Անահիտը։ «Մեզ պետք է ընդամենը մի քանի ժամ շահել»։ Փաստաբանը, տեսնելով կնոջ աննկուն վճռականությունը, հանձնվեց։ Նա հասկանում էր, որ սա ընդամենը թղթի կտոր է, որը ամենայն հավանականությամբ կմերժվի, բայց համաձայնեց։ Առաջին փոքրիկ հաղթանակը տարված էր, բայց ամենադժվարը դեռ առջևում էր։ Հաջորդ քայլը բանտ այցելությունն էր։ Անահիտին վերջապես թույլ տվեցին տեսակցել որդուն։ Վերջին անգամ։ Նրանց բաժանում էր հաստ ապակին։ Արամը նստած էր մյուս կողմում, հանգիստ և լուսավորված, կարծես արդեն հաշտվել էր իր ճակատագրի հետ։ «Մամ, ինչու ես եկել», հարցրեց նա հեռախոսի միջոցով։ «Ես խնդրել էի, որ չգաս»։ «Արամ բալես», Անահիտի ձայնը դողաց։ «Ես ամեն ինչ գիտեմ։ Գիտեմ Գևորգի մասին, գիտեմ, թե ինչու արեցիր դա»։ Արամի դեմքը մի պահ փոխվեց։ Նրա հանգստությունը անհետացավ, փոխարինվելով տագնապով։ «Մամ, խնդրում եմ մի խառնվիր», ասաց նա։ «Ուշ է, թող ամեն ինչ մնա այնպես, ինչպես կա։ Սա իմ ընտրությունն է»։ «Ոչ», կտրուկ պատասխանեց Անահիտը։ «Սա քո ընտրությունը չէ, սա քո զոհաբերությունն է, և ես թույլ չեմ տա, որ դու զոհաբերես քեզ հանուն մի վախկոտի։ Ես քեզ կփրկям»։ Ժամանակը սպառվել էր, Արամին տանում էին։ Անահիտը ձեռքը դրեց սառը ապակին։ Նա հասկացավ, որ Արամը չի օգնի իրեն։ Նա պետք է միայնակ պայքարեր։ Երբ նա դուրս եկավ բանտից, նրան արդեն սպասում էր Տեր Հովհաննեսը։ Նրանք իրար նայեցին առանց խոսքի։ Ամեն ինչ պարզ էր։ «Ժամանակն է», ասաց Անահիտը։ Նրանց պլանի վերջին և ամենավճռորոշ մասը սկսվում էր։ Տեր Հովհաննեսը գնաց դեպի գյուղի հրապարակ։ Նա զանգահարեց եկեղեցու զանգերը, ոչ թե աղոթքի, այլ տագնապի կոչով։ Մարդիկ զարմացած սկսեցին դուրս գալ իրենց տներից։ Միևնույն ժամանակ Անահիտը գնաց Գևորգի տուն։ Նա դուռը բացեց, տեսնելով մորաքրոջը, փորձեց փակել այն, բայց Անահիտը ոտքը դրեց շեմին։ «Դու ոչ մի տեղ չես գնա», ասաց նա սառը։ «Դու գալիս ես ինձ հետ»։ «Ես ոչ մի տեղ չեմ գա», փորձեց դիմադրել Գևորգը։ «Կգաս», պատասխանեց Անահիտը, և նրա ձայնի մեջ հնչեց աննկուն ուժ։ «Որովհետև հիմա հրապարակում Տեր Հովհաննեսը պատմում է ամբողջ ճշմարտությունը, և դու երկու ընտրություն ունես. կամ մնալ այստեղ և սպասել, թե երբ զայրացած ամբոխը կգա քո հետևից, կամ գալ ինձ հետ և գոնե փորձել փրկել քո հոգու մնացորդները»։ Գևորգը սարսափով նայեց նրան։ Նա հասկացավ, որ թակարդի մեջ է։ Նրա փախուստի բոլոր ճանապարհները փակված էին։ Պատրաստվում էր վերջին ամենասարսափելի դատաստանը, ժողովրդի դատաստանը, բանտի դարպասների մոտ արշալույսին։ Արշալույսի սառը մոխրագույն լույսը սփռվեց բանտի բարձր, մռայլ պատերի վրա։ Դարպասների մոտ հավաքվել էր մի բազմություն՝ լրագրողներ, հետաքրքրասերներ և նրանք, ովքեր եկել էին չարախնդալու։ Անահիտը կանգնած էր մի կողմում Գևորգի թևից բռնած։ Նրա զարմիկը դողում էր կամ ցրտից, կամ վախից։ Անահիտի հայացքը գանված էր դարպասներին, որոնց հետևում իր որդու ճակատագիրն էր վճռվում։ Տեր Հովհաննեսը դուրս եկավ բազմության առաջ։ Նրա դեմքը խիստ էր, բայց աչքերը պարզ։ «Ես եկել եմ այստեղ ոչ թե աղոթելու, այլ խոստովանելու»,
հնչեց նրա բարձր հստակ ձայնը։ Ես եկել եմ խոստովանելու իմ մեղքը, լռության մեղքը։ Ամբոխը լռեց։ Այսօր այս պատերի հետևում պետք է մահապատժի ենթարկվի Արամ Կարապետյանը, բայց ես այստեղ եմ Աստծո եւ ձեր առաջ հայտարարելու Արամ Կարապետյանը անմեղ է։ Բազմության միջով խշշոց անցավ։ Վարդան Մելիքյանի իրական մարդասպանը գտնվում է մեր մեջ, շարունակեց քահանան։ Նա խոստովանել է իր մեղքը ինձ մոտ, բայց ես, կապված լինելով երդումով, լռում էի։ Իսկ Արամ Կարապետյանը իր վրա վերցրեց ուրիշի մեղքը, որպեսզի փրկի իր մորը եւ իր ընտանիքի պատիվը։ Նա գնաց մահվան հանուն սիրո։ Քահանայի հայացքը կանգ առավ Գևորգի վրա։ Գևորգ, Աստված ողորմած է, դեռ ուշ չէ քո հոգին փրկելու համար, ասա ճշմարտությունը։ Բոլորը շրջվեցին դեպի Գևորգը։ Նա հայտնվել էր ուշադրության կենտրոնում։ Նա նայեց Անահիտի տանջված, բայց ներող դեմքին, քահանայի խիստ հայացքին, ամբոխի մեղադրող հայացքներին։ Նրա ներսում ինչ-որ բան կոտրվեց, տարիների վախը, սուտը, խղճի խայթը պայթեցին։ Այո, նրա ճիճը պատրեց առավոտյան լռությունը։ Ես եմ արել, ես սպանեցի նրան, Արամն անմեղ է, ներեցեք ինձ։ Հենց այդ պահին բանտի ծանր, երկաթե դարպասները սկսեցին ճռալով բացվել։ Ժամանակը սպառվել էր։ Անահիտի սիրտը կանգ առավ։ Նրանք ուշացել էին, քաոս սկսվեց։ Լրագրողները վազեցին դեպի Գևորգը, բայց Անահիտի համար գոյություն ուներ միայն այդ բացվող դարպասը։ Հանկարծ դարպասից դուրս վազեց բանտի սպաներից մեկը, դեմքին խառնաշփոթ արտահայտություն։ Նա ինչ-որ բան գոչեց դեպի պետին։ Մի քանի վայրկյան անց բանտի պետը բարձր հրաման տվեց, եւ դարպասները կանգ առան։ Դատախազության ներկայացուցիչը, ով ականատես էր եղել Գևորգի խոստովանությանը, արագ ինչ-որ տեղ զանգահարեց։ Եվ հետո, րոպեներ անց, որոնք դար քվացին, նա մոտեցավ Անահիտին։ Դատավճռի ի կատարածումը հետաձգվում է, ասաց նա չորս ձայնով։ Գործի վերաբերյալ նոր հանգամանքներ են ի հայտ եկել։ Այս բառերը լսելուն պես Անահիտի ոտքերը թուլացան, նա հազիվ հասցրեց հենվել Տեր Հովանեսին։ Նա հաղթել էր, ոչ, նրա սերն էր հաղթել։ Մի քանի ժամ անց, երբ բոլոր ձևականությունները կարգավորվեցին, բանտի դարպասները կրկին բացվեցին։ Այս անգամ դուրս եկավ Արամը։ Նա տեսավ մորը։ Նրանք ոչինչ չասացին, պարզապես վազեցին միմյանց ընդառաջ եւ գրքախառնվեցին։ Այդ գրքախառնության մեջ էր ամփոփված ամբողջ աշխարհի ցավը, տառապանքը, զոհաբերությունը եւ անսահման սերը։ «Ների՛ր ինձ, մամ», շշնջաց Արամը։ «Դու ինձ սովորեցրիր, թե ինչ է իրական սերը, բալես», պատասխանեց Անահիտը։ Գևորգին տարան ոստիկանները։ Նա հեռացավ գլխիքոր։ Բայց նրա դեմքին տարօրինակ հանգստություն էր։ Ճշմարտության բեռը թափելուց հետո նա վերջապես գտել էր իր խաղաղությունը, թեև բանտի ճաղերի հետևում։ Ներումը, որ նա տեսավ մորաքրոջ աչքերում, նրա համար ավելի ծանր պատիժ էր, քան ցանցած դատավճիռ, բայց միևնույն ժամանակ հոգու փրկության միակ ճանապարհը։ 1 տարի անց, արևոտ օր է, Անահիտը եւ Արամը կանգնած են երկու շիրիմների առջև, Անահիտի ամուսնու եւ Տեր Հովանեսի։ Ծեր քղանան մահացել էր մի քանի ամիս առաջ, հանգիստ, խաղաղ, կարծես իր վերջին առաքելությունը կատարած լինելու զգացումով։ Նրանք վերադարձել էին իրենց տուն, որը վերագնել էին, սկսելով ամեն ինչ նորից։ Կյանքը դանդաղ վերադառնում էր իր հունը, սպիները մնացել էին։ Դրանք երբեք չեն անհետանա, բայց դրանք այլևս ցավ չեն պատճառում։ Դրանք հիշեցում են այն մասին, թե ինչի է ընդունակ մոր սերտը։ Այս պատմությունը ցույց տվեց, որ ներումը կարող է լինել ավելի զորեղ, քան վրեժը, իսկ զոհաբերական սերը ավելի ուժեղ, քան մահը։ Իսկ դուք ինչ եք կարծում, արդյոք Քարամի զոհաբերությունը արդարացված էր։ Ինչպես կվարվեիք դուք նրա կամ Անահիտի փոխարեն։ Կիսվեք ձեր մտքերով մեկնաբանություններում։ Մեզ համար շատ կարևոր է ձեր կարծիքը։ Անահիտը նստում է տան պատշգամբում, նայելով մայր մտնող արևին։ Նրա կողքին նստած է Արամը։ Նրանց առջևում դեռ երկար ճանապարհ կա, բայց նրանք այն կանցնեն միասին, որովհետև նրանք ունեն ամենակարևորը՝ միմյանց եւ այն անսասան հավատը, որ նույնիսկ ամենախորը խավարից հետո միշտ գալիս է արշալույսը։